Տեսեք, հարկականության էլ ոչ մի բան չի բացառվում, բայց ինչպես արդեն մեր գործունեությունը, եթե ուսումնասիրում ենք, լրատվական միջոցներ ուսումնասիրում են, մինչև այս պահը մենք որևիցե ալյանս, որևիցե դաշին չենք ունեցել, չենք կազմել, մենք մասնակցելու ենք առանձին, որպես արդար Հայաստան ուսակցություն։ Շանսերը այսպես ասեմ, մեր շանսերը ուղիղ համատեղանա ժողովրդի գիտակցության հետ, շանսերը գնահատում են այդ այսպես և երկրորդը շանսերը գնահատում ենք շատ բարձր, մենք մարտական ենք տրամադրված, մենք վճռական ենք, մենք հասկանում ենք ինչի համար ենք մասնակցում, մասնակցում շատ պարս պատճառով ասեմ, այն ինչը, որ ժողովրդը ակնկալում է լսել, ոգևորված լինելով, որ մենք այն ուժն ենք, որը կարող ենք և իզորու ենք, մեր գիտելիքներով, մեր փորձով, մեր պրոֆեսիոնալիզմով, պետական շահասվածը կարևորենք և կարողանանք ժողովրդի խնդիրների համար լուծում տալ, դրա համար մենք գտնում ենք, որ մենք այն հուսակցությունն ենք, որը որ պետք ունի և պետք է այդ հնարավորությունը ունենա, որպեսի ժողովրդի համար անի այն, ինչը որ ժողովրդը ակնկալում է տեսնել ինը ընդրացած։ Դուք ճիշտ հասկացեք, որ որևէ քաղաքական ուժ չի բացառում հարաբերակցություն, որևէ քաղաքական ուժի հետ։ Ես ուղղակի ասեցի, որ քաղաքական դաշտում ոչ մի բան չի բացառում քաղաքականության մեջ։ Բայց մենք վստահաբար ասեմ, վստահաբար ասում ենք, որ ոչ մի այլյանց, ոչ մի դաշնիկից հետ, ոչ մի տեսակի համագործակցությամբ չենք մտնում դաշնակցության պատասխանատվություն։ Չենք պատասխանում, ես դրամատոգության շատ շնորհակալ եմ, կարևոր է։